Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ Բանկը։ iAB Mobile, քո թվային բանկը։ Արարատ News AM-ի եթերում տնտեսական լուրերն են։ Ես Աննա Չիբուխչյանն եմ, բարև ձեզ։ Նախ տարադրամի փոխարժեքի մասին։ Հոկտեմբերի 13-ի դրությամբ Հայ Էկոնոմ Բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 404 դրամով, վաճառվում 416 դրամով։ 1 եվրոն գնվում է 388, վաճառվում 407 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 6.10 դրամով, իսկ վաճառվում 6.58 դրամով։ NYMEX բորսայի հոկտեմբերի 12-ի առևտրային նստաշրջանների արդյունքում սահմանվել են թանկարժեք մետաղների, ոսկու, արծաթի և պլատինի հետևյալ գները։ Ոսկու գինն աճել է 0.23%-ով և կազմել 1675 դոլար, արծաթի գինը նվազել է 0.89%-ով և կազմել 18.94 դոլար, իսկ պլատինի գինը նվազել է 0.73%-ով և կազմել 879.70 դոլար։ Նավթի գները նվազել են, աշխարհի խոշորագույն հումքային բորսաների Հոկտեմբերի 12-ի առևտրային նստաշրջանների արդյունքում սահմանվել են նավթի հետևյալ գները։ Նյու Յորքի NYMEX բորսա WTI-ի տեսակի նավթի գինը նվազել է 1.67%-ով և կազմել 87.12 դոլար։ Լոնդոնի այս բորսա Brent տեսակի նավթի գինը նվազել է 1.26%-ով և կազմել 92.45 դոլար։ Մեր ռազմավարական նպատակը Երևանի մետրոպոլիտենի հետագա զարգացումն է, ինչի համար մենք պետք է հիմքը ամուր պահենք։ Այսօր կառավարության հերթական նիստում ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հավելելով, որ 2023 թվականի վերջին հնարավորություն կունենան Աջափնյակ վարչական շրջանում նոր կայարան կառուցելու շինարարության մրցույթ հայտարարել։ Վարչապետն ընդգծել է Երևանի մետրոպոլիտենի հետագա զարգացման ռազմավարական նպատակները։ Այս կոնտեքստում նա հիշեցրել է Աջափնյակ վարչական շրջանում մետրոյի նոր կայարան կառուցելու համար նախագծման աշխատանքների մեկնարկի մասին։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ մենք մրցույթ ենք հայտարել և այսինքն գործընթացը գնում է մետրոյի Աջափնյակ վարչական շրջանում Երևանի նոր կայարան կառուցելու գործընթացը և նախագծման աշխատանքները արդեն ընթացքի մեջ են։ Ես արդեն հասկացա, որ մենք առաջին փուլը նախագծման գործընթացի ավարտում ենք և ըստ նախատեսվածի 2023 թվականի վերջում արդեն կունենանք պատրաստի նախագիծ և հնարավորություն կունենանք արդեն շինարարության մրցույթ հայտարարել։ Վարչապետը նաև կարևորել է մետրոյի ուղևորահոսքերն ավելացնելու աշխատանքը և ըստ այդմ տրանսպորտային համակարգի կառուցումը։ Տեսեք, մենք այսօր 650 միլիոն դրամ ենք հատկացնում, մենք այս և նման որոշմամբ ոչ միայն մետրոյին ամենատարբեր առիթներով հատկացնում ենք խոշոր գումարներ։ Ծախսման արդյունավետությունը սկզբունքային կարևոր հարց է։ Կենսաթոշակառուների անկանխիկ առևտրի հետ վճարի բոլոր ցուցանիշները 50% աճ են գրանցել։ Կառավարության նիստում Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանն, անդրադառնալով կենսաթոշակառուների անկանխիկ առևտրի հետ վճարման հետ կապված դինամիկային, հայտնեց, որ սեպտեմբերի համեմատությամբ երապատկվել են ծավալները։ Արդեն ունենք շուրջ 1.4 միլիարդ անկանխիկ գործարքներ, որոնցից 1.2 միլիարդ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Թարգելի գործընկերներ, ներկայացնելով կենսաթոշակառուների նպաստառուների անկանխիկ գործարքներից գոյացող հետվճարի համակարգին, ասեմ, որ սեպտեմբեր ամսին համեմատությամբ մեր ծրագրի մեկնարկին երապատկվել է ծավալները, արդեն ունենք 1.2 միլիարդ անկանխիկ գործարքներ, այսինքն ամփոփելուց հետո 120 միլիոն դրամ մենք կվերադարձնենք մեր թոշակառուներին և նպաստառուներին։ Մյուս տպավորիչ հանգամանքը այն է, որ ստեղության բոլոր ցուցանիշները 50-50%-ով աճ են գրանցում և շահառուների թվականակի մեծացման առումով և գործարքների, ինչպես նաև միջին հետվճարի թվի առումով, հիմա կարող ենք արձանագրել, որ 3000 դրամ ամսական միջին հետվճար է տրամադրվում։ ԵԱՏՄ երկրների մեծ մասը սկսել է գազի մատակարարումների համար վճարել ռուբլով, մեր երկիրը ևս այդ երկրների ցանկում է։ ԵԱՏՄ գրեթե բոլոր երկրները համաձայնեցրել են անցումը գազի մատակարարումների համար ռուբլով վճարման։ Այս մասին հայտնել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի էներգետիկայի և ենթակառուցվածքի հարցերով նախարար Արզիբեկ Կոժոշևը։ Նրա խոսքով Ղազախստանը գտնվում է այդ հարցի քննարկման գործընթացում։ Ռուսական գազի համար ռուբլով վճարելուն համաձայնել են ռուսական
Kazakhstan, Belarus, Hayastan și Gırgızistan. Kazakhstan aici mătăcuma ei duhutiam, pentru că ei sunt canumeni arfturanel azgain arjuitnerov. Asele Kozhosheva. Ne hamoz munke haitnel vor azgain arjuitov pohadar tashvarknere sharuna kumen tsaphavakel. Rusakan rublin kamurapandvi, kani vor kavelanan azgain arjuitnerov pohadar tashvarkner nayin yerkerneri het, vortegh matakararvume rusakan humkh, gazə. Havelele nakharare. Տնտեսական աշխարհի նորություններն այսօր այսպիսին էին, ձեզ հետ Աննա Չիբուխչյանն էր, կհանդիպենք վաղը։